Դե խփում էր ոտես կամ ես իմ ծեծում էր էլի, որ վաղտս ծեծում էր ինձ էլի. Համարյան մի շաբաթից սոված մնացել եմ, երեխայի հետ ընկել եմ, դամը շատ հավել եմ, եկել են տեսել, ինձ օգնել են էլի. Հիմա որ ասենք ստեղ չեմ էլ, ես հիմա երեխայի հետ դուրս եկում, նայ կամ կգործավի, կամ չգիտե ինչ կլինի. Դաժին ես մեր երեխան մի բեր երեխան պեջի, թողի վանտանոց մեր ինչինա, դուք ու համար ապրիք ու կյանքնարա, ես էր ոչ մեկ ինչը լսալով իմ բալիկին բերեցի պայեցի կամ բարի, դե ես իմ վաղ դուրսնել եմ կնե բալիկիս հետ, ես նորածնել դուրսնել եմ կնե. Ճիշտ ասած ամուսինս պատրաստ չէր երեխային ունենալ, չէր ուզում, որ ես ունենայի երեխուն, ասում էր գնա հեռացրու, գնա, կոպիտ չեմ ուզում արտահայտվեմ, գնա հանի մի խոսքով, ինքը պետքա չծնվի, դրա համար ես ընտրել եմ երեխուն։ Ինքը տեղ եկա, որ ծնվելա բալիկը, բայց ոչ մի արձագանք չի տվել դեռ։ Կեսրարս պատճառով եմ բաժանվել, կեսրարս ամեն օր գալիս էր տուն, կռիվ են կարգի, որ արդեն անհնար էր էլի տունը ապրել, իսկ իրենց տղեն ենքան խելոք էր, որ ընտանիքը թողեց, գտավ երևի, որ ծնողների հետ պետք է ապրի, ընտանիքը թողեց։ Իսկ հիմա եթե գա էլ, որ իր ընտանիքը միավորվի, հաստատ չեմ միավորվի ես։ Անթատ խմում էր, գալիս էր, հայ հյուրանքներ, անտանելի էր արդեն տան մտնոլորտը։ Հիմա ես պետք է այստեղ գործիքները հանեմ։ Ապրել եմ վարձով, այդով չեմ աշխատել, չկարացի աշխատել, տան վարձը չկարացի վիճարել, այդ ձևի հայտնվեցի հավոր վիճակի մեջ։ Սկսեմ նորից, նոր կյանք սկսել է, իմ երեխակիս հետ վերականգնում իմ կյանքս էլ։ Ընտանիքի գաղափարը, ընտանիքի ինստիտուտը չիմանալով պատճառով է այդ օրը հասել։ Բոլոր այն կանայք, ովքեր կուզեն ուրեմն ամուսնանան եւ ամուր ընտանիք կազմեն եւ օրտնվեն Աստծո օրտնությամբ եկեղեցիում, մենք դրամադրում ենք անվճար հագուստ։